כוחות, דו אם ג'הל עוררי, יש כסיר או מסיר, צמבל אין גום מצצל, אסס מי אסיר, דו צ'קנם, דו איסקבק, אם סיר או גרו, גרו נרד פוערת, סרן בישבורו. וענזור אומר, տունն է մեր ձերկբերումների ու հաջողությունների գրավականը, մեր նեղ օրերի մխիթարանքն ու սփոփանքը։ Յուրաքանչյուր սերունդ, որ ծնվում ու մեծանում է Վանաձորում, իր ճակատագրի վրա կրում է քաղաքի ճակատագրի մի մասնիկը, իր սրտում պահում քաղաքի անսահման սիրո մի կաթիլը, շաղաղում այդ կաթիլը ամենօրյա հայրենանվեր աշխատանքի հողով ու այդ շաղաղով նորոգում հարազատ քաղաքի ապագան։ Վանաձոր հենց անվանում է եւ քաղաքի անվանում է արդեն իսկ բրենդ է, ասելով Վանաձոր, մենք հասկանալու ենք, որ գործ ունենք կանաչ, զարգացած, նորմալ տնտեսական միջավայր ունեցող եւ ներգրավվածության համար բոլոր հիմքերը ունեցող համայնք է։ Տիգրան Բադոյանը ծնվել է Կիրովականում, մանկավարժի ընտանիքում։ Գերազանցությամբ ավարտել է թե դպրոցը, թե բարձրագույն ուսումնական հաստատությունը։ Երկրորդ կուրսից եղել է Մխիթար Գոշ համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ։ Մագիստրատուրայում սովորելուն զուգահեռ դասախոսել է նույն բուհի տնտեսագիտության, մաթեմատիկայի եւ ինֆորմատիկայի ամբիոնում։ 2005-2006 թվականներին աշխատել է բանկային համակարգում նախ որպես հաշվապահ, ապա դրամարկղի վարիչ։ 2011 թվականից Վանաձորի պետական համալսարանի տնտեսագիտության ամբիոնի դասախոս է, 2003 թվականից անդամագրվել է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, զբաղվել է ակտիվ հասարակական գործունեությամբ, մինչև 2014 թվականը եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցության լոռու տարածքային գազմագերպության երիտասարդական խորհրդի նախագահ, 2010 թվականին պաշտպանել է թեկնածուական ատենախոսություն, տնտեսագիտական գիտությունների թեկնածու է, դոցենտ։ Գիտական 13 հոդվացի եւ 1 աշխատության հեղինակ է, 2012 թվականից հիմնադրել ու ղեկավարում է Լոռու երիտասարդ սերունդ հասարակական կազմակերպությունը։ 2010 թվականին Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահի կողմից պարգևատրվել է պատվոգրով եւ շնորհակալագրով։ Մաշտոց կրթամշակութային կենտրոնի կողմից պարգևատրվել է ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջին մեդալով։ 2012 թվականի դեկտեմբերի 3-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի համապատասխան որոշմամբ նշանակվել է Լոռու մարզպետի տեղակալ։ Վանաձորում յուրաքանչյուրիս համար հարազատ ու սիրելի է ամեն մի փողոց ու ծառ, ամեն հին ու նոր շենք, ամեն քար։ Հարազատ քաղաքում ապրելու ու արարելու ցանկությունը վիթխարի ուժ է, ուժ, որ վանաձորցին ուղղում է հայրենի քաղաքի բարօրությանը։ Իհարկե թիմային ճիշտ աշխատանքը ավելի մեծ խնդիրների լուծում է առաջ քաշում եւ ավելի մեծ հնարավորություններ են ձեռնում։ Ի վերջո անհատը, եթե որևէ բան կատարում է, անհատը կատարում է թիմի միջոցով։ Ավակներից սովորելու, նրանց կառուցածին քար ավելացնելու, նրանց խորհրդով ապագայում քո տունը կառուցելու անգին փորձի մանր հատիկներից ստեղծված մեծ գիտելիքն ու հմտությունները Տիգրան Բադոյանն իր գիտամանկավարժական աշխատանքի միջոցով փոխանցում է հաջորդ սերունդներին։ Ավակ սերունդ երիտասարդության կապը շատ կարևոր է ընդհանրապես հասարակության զարգացման համար եւ բոլոր խնդիրների լուծման հիմքում այդ ամուր կապը իր տեղն ու նշանակությունը հաստատ ունի։ Ոչինչ այնպես չի երջանկացնում Վանաձորցուն, ինչպես հարազատ քաղաքի քարին քար ավելացնելու անկոտրում մղումը, ապագա սերունդներին ավելի կանաչ ու շեն քաղաք շարանգելու մեծ ցանկությունը։ Գիտակցումն այն բանի, որ սեփական ուժերով կարելի է Վանաձորն ավելի լավը դարձնել։ Սիրում եմ Վանաձորը, որտեղ այս քաղաքում բնակվում եմ, այս քաղաքում ծառ եմ տնկել, այս քաղաքում մեծացնում եւ դասիրակում եմ իմ որդիներին, իմ ընտանիքը, իմ շրջապատը, իմ աշխատանքային գործունեությունը, այդ ամենը կապված է իմ սիրելի քաղաքի հետ։ Կանաչ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։